Բարև ձեզ սիրելի քույրեղբայրներ։ Այսօր մենք խոսելու ենք այսինքն սերտելու ենք արդեն Աստվածաշունչը եւ կսկսենք Աստվածաշունչի առաջի գրքից, ծննդոց գրքից։ Կսերտենք սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես կխնդրեմ բոլորիդ, որ շատ ուշադիր լինեք, շատ ու լուրջ նայեք այս հարցին, որովհետեւ իմացողությունը, հասկացողությունը, գիտենալը շատ մեծ դեր է խաղում թե աշխարհիկ կյանքում, թե հոգևոր կյանքում։ Որտեղ հոգևոր կյանքում միտեղ Քրիստոսն ասում է ես եմ իմաստությունը, ով ինձի սիրեց, կյանքը սիրեց, ով ինձի ատեց, մահը սիրեց։ Շատ պարզ է գրված իրելի քույրեր եղբայրներ։ Իմաստության կարևորությունը հիմա ես կասեմ, որ ամենքից ավելի պարզ լինի, իմաստության կարևորությունը շատ մեծ է։ Նորից եմ կրկնում եւ այս կյանքում եւ հոգեվոր կյանքում ավելի, որտեղ հոգեվոր կյանքը հավիտենական է, իսկ այս կյանքը ժամանակավոր է։ Բայց ամենայն դեպս իմաստությունը sense թե ընեն շատ կարևոր է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Լավ, եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, ես շատ կուզեմ, որ Տերը ներկա լինի այս սերտողության մեջ, Տիրոջ հոգին ներկա լինի։ Մեր ուշադրության կենտրոնը լինի Տերը, իմաստության հոգին, գիտության ու հանճարի հոգին, որ մենք ճիշտ հասկանանք իմաստության մասին։ Մենք հիմա աղոթքից հետո կխոսենք, մանրամասն կխոսենք այս թեմայով, ես ուզում եմ, որ բոլորիս մտքերն էլ բացվի։ Ես չեմ ուզում, որ մենք կարդանք Աստվածաշունչը ու որպես պատմություն, որպես հրեական մի հատ առասպել կարդանք։ Մի հատ հրեական առասպել կարդանք, որ ծովը բացվեց, ժողովուրդը գնաց, Աստված սպանեց, Աստված սենց արեց, հասկացեք, սա առասպել է, սա քո հոգուն օգուտ չի տալի։ Մենք պետք է ունենանք հոգու իմաստություն, հոգևոր մեծ իմաստություն, եւ այս իմաստությունով, որպեսզի կարողանանք հասկանանք, որտեղ մեր ներսի հոգևոր իմաստությունն է, մեր ներսը փրկելու։ Ես իմ համաներ եմ հանեք կարդանք ամենքս, ու ամենքից էլ պարզ հասկանալի կլինի սիրելիներ։ Ամենակարող իմ Աստված, մենք խոնարհում ենք միմիայն քո առաջ, կենթանի ու ճշմարիտ Հայր, միակ կենթանի Աստված, որը հոգ է ստանում մարդու համար, մարդու որդու համար, որ հոգ է ստանում իմ Աստված, քո հոգը այնքան մեծ է մարդու որդու համար, որ քո որդուն զոհեցիր, այն տանջանքները թույլ տվեցիր, օրհնյալ իմ Աստված, որպեսզի մարդու որդուն փրկես իմ Հայր։ Աղաչում ենք, խնդրում ենք միմիայն քեզ իմ Տեր, խոնարհում ենք միմիայն քո առաջ։ Քո իմաստությունը առատապես տուր քո որդիներին իմ Հայր։ Թող ոչ մեկ տկետ չլինեն, թող ոչ ոք փոսը չընկնեն իմ Հայր։ Թող ամենքն էլ լցվեն քո հայրական իմաստությունով, քո երկնային իմաստությունով, որպեսզի մեր հոգևորը կատարյալ փրկություն ունենա իմ Տեր, փառքես։ Մենք խոնարհում ենք քո առաջ, խոնարհում ենք ու մեծարում ենք միմիայն քեզ, որպես կենթանի ու միակ Աստված։ Ամեն։ Ամեն։ Իմաստության սկիզբը տեսեք, ոչ թե սկիզբը, իմաստության կարևորությունը, օգուտը, որն է մարդու կյանքում։ Ինչի համար են փոքր երեխուն ծնողները իմաստություն սովորացնում։ Սա չի կարելի, սա կարելի է, այսի սենց արա, վայ որ տենց արիր, սենց կլինի, քանի որ երեխու դատար կա երեխու միտքը։ Ուղեղի մեջ դատար կա, այն շտեմարանները, այն ուղեղի միջի կլետկեքը, որ միլիարդավոր են, այսօրվա գիտությունն է հաշվել, ասում այդ մասին, որ միլիարդավոր կլետկեք կան, բոլորը դատարկ են։ Ես այդ կլետկեքին անվանում եմ շտեմարաններ, պահեստներ, իմաստության պահեստներ։ Իմ ուղեղի մեջ կա մի հատ շտեմարան, մի հատ պահեստ, որ մենակ գույներն է զանազանում։ Ասեմ ձեզ, սպիտակի շտեմարանը առանցին է, կապուտինն առանցին, կարմիրին առանցին, նրանց գույների եռանկներն առանցին։ Երբ որ ես կարմիր գույն եմ տեսնում, այդ ուղեղի շտեմարանը բացում է ինձ ասում է, որ սա կարմիր է։ Կա նաև ինչ որ տեսնում ես, ժամացույցի մասին ունեմ ես իմաստություն, որ գիտեմ ժամը քանիսն է, սլաքը ինչի է պտտվում, ինչ է կատարվում։ Հասկացեք սիրելիներ, ամեն քայլափոխի մեջ, ամեն իրավիճակի մեջ իմաստությունն ու իմաստությունն է։ Հոգևոր կյանքի մեջ նույնպես իմաստությունն է, Աստված իմաստություն է սովորացնում։ Հիմար մի եղի, իմաստուն եղի։ Ասում հիմար մարդը փոսը տենում, այդում ընկնում է։ Ես կասեի, որ դա եթե ուղիղ հասկանանք, հիմար մարդը փոսը տենա չի ընկնի փոսի մեջ։ Սա հոգևոր իմաստով է խոսում, սիրելի քուրս եւ եղբայրս։ Հիմար մարդը, որ փոսը տենա, ինչքան էլ հիմար լինի, դա պետք է առնվազն խելագար լինի, որ այդ անգնի փոսի մեջ, չհասկանա, որ դա փոս է։
Իսկ ամենահիմանն էլ հասկանում է, որ դա փոս է, հասկանում է, որ եւ այլը, հասկացողության չափերը։ Ինչքան դու շատ ես հասկանում, այնքան այս կյանքին լայն ես նայում, պայծառ ես նայում, այնքան այս կյանքը հասկանում, գնահատում ես, այնքան այս կյանքը վայելում ես։ Ինչքան քիչ ես հասկանում, այնքան տրտուժները քո մոտ շատ է, այնքան սխալներն ու մեղքերը շատ ալնում, այնքան թշնամիները շատ են, չգիտեմ, այնքան ավելի վատ է քո համար ալնում։ Դրա համար Աստված հրավիրում է մեզ իմաստության, սովորեք իմաստությունը, մի մերժեք իմաստությունը, եւ այս ամբողջ Աստվածաշունչը տվել է մեզ, որ մենք իմանանք, որ մենք գիտանք, այն որ այս գիտակ բառի վրա ես ուզում եմ մի փոքր կանգ առնեմ, սիրելի քույրեր եւ եղբայրս, այն որ ասում է Ադամը գիտած իր կինը ու որդի ծնվեց իրանց։ Մենք բոլորս մարմնավոր ենք հասկանում այս միտքը, որ Ադամը հարաբերվեց, շփվեց, քնեց կամ Ադամի հետ եսի միջ, բայց Աստվածաշունչը պարզ ասեմ, գիտած իր կինը, ճանաչեց իր կնոջը։ Երբ որ ճանաչում ես, հասկացեք, ես գրիչ, ենթադրենք մի հատ երեխա գրիչ չի տեսել ընդհանրապես, բայց երբ որ դու գրիչը տալիս ես իր ձեռը տետրի վրան գծում ես, ինքը ճանաչում է այս գրիչի, ինքն էլ է սկսում սենց անել, գծել։ Արդեն սկսում է գիտենալուց հետո այս գրիչը, որ խազա, գնդակ չի խաղա, կամ էսի ուտելիք չի ուտի, զգում է, որ գիտում է, որ սա գրիչա գրում է, ու սկսում է օգտագործել, այսինքն որդի ծնել։ Որդին հենց օգտագործելն է, գիտենալուց հետո ես դու ծնում, օգտագործում դրան, որդի ունենամ։ Հիշեք, Սոդոմ Գոմորում չար մարդիկ, չար է Սոդոմն ու Գոմորը, Սոդոմ նշանակում է կիրիտեղ, Գոմոր նշանակում է ճեղքված, ընկղում։ Ոտնատակ եղած մարդիկ էին բնակվում Սոդոմ Գոմորում։ Եվ երբ որ սուրբ մարդիկ եկան Ղովտի տուն երկու հրեշտակները, նրանք ասին ուզում են գիտենանք իրանց։ Իսկ այսօրվա հավատացյալները, այսօրվա փիլիսոփաները, աստվածաբանները, չգիտեմ ովքեր, բոլորը երկրավոր են հասկանում, մթոմ ուզեցան հարաբերվեին հրեշտակների հետ։ Ոչ, ուզեցան ճանաչեին, գիտենային հրեշտակներին։ Իսկ դա պղծություն էր, Աստված թույլ չէր տա, որ չար մարդը գիտենար հրեշտակին, սուրբին։ Չէր կարա, մարգարեության մեջ գրված է, օտար լեզուներով պետք է խոսամ այս ժողովրդի հետ, որ չլինի թե զղջան, ապաշխարեն ու փրկեմ ես իրանց։ Թույլ չտվեց Սոդոմ Գոմորին, որ գիտենան հրեշտակներն ու փրկվեն, որտեղ իրանց մեղքերը շատ էր։ Գիտենալ բառը, ես ուզում եմ, որ ավելի Աստվածաշունչը ճիշտ ու լայն հասկանանք, ճիշտ ու տպավորիչ հասկանանք, սիրելի քույրեր եղբայրս, առասպելների հետևից չգնանք։ Ու հրեշտակները վախեցան իրանցից, որ հանգարց վայ իրանց կարող է բռնապարեն, կարող է սա առասպելը չի սկի, չգիտեմ, միշտ այս բառերս օգտագործում եմ, ոչ հեքիաթ, ոչ առասպել, էսի մի հատ օդի միջի հասկացողությունը, որ միտ չունի, կապ չունի, ոչ մի բանի հետ։ Դրա համար սիրելի քույրեր եւ եղբայրս, իմաստունի պես նայենք Աստվածաշնչին։ Աստված խոսում է իր լեզվով, իր մտքով, իր իմաստով, որ այդ իր լեզուն մարդկային լեզվի հետ օտար է, մարդկային մարմնավոր հասկացողության հետ օտար է, օտար լեզու է, չեն համապատասխանում իրար հետ։ Տեսեք, ես ծննդոց գիրքը, ծնունդ, հենց ինքը իրանով ծնունդ, արտահայտում է, որ սկիզբ, ծնվել, դեռ չկար, բայց ծնվեց։ Ծննդոցը տեղա գրավի Աստվածաշնչի ամենաառաջի գրքում, ամենաառաջի տողերի մեջ է, ամենասկիզբն է, որտեղից ծնվեց, սկիզբ առավ, ծննդոց առաջի գլուխ առաջի խոսքն ասում է, սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Սկզբում, ամենասկզբում ծնվեց։ Իմ մեջ ծնվեց երկինք հասկացողությունը, հոգևոր հասկացողությունը, հետո երկիր հասկացողությունը։ Իմ մեջ ամենասկզբից ծնվեց, այսինքն Աստված ծնեց, ստեղծեց դա։ Իմ մեջ ամենասկզբից, ամեն մի մարդու մեջ սկզբից չար եւ բարի հասկացողությունը ծնեց Աստված։ Այն երեխեն չի հասկանում չարա թե բարի։ Իմ երեխեքից մեկը փոքր ժամանակ մտանք տուն, ինքը մենակ էր տան մեջ մնացել գյուղում Հայաստանում։
Եվ տեսանք նստած է ինքը դիվանի վրա, բայց բերանից արուն է սենց այդ արունա ճղրտված է։ Վախեցանք, վազանք, տեսանք բրիտվեն, չի հասկացել այդ երեխան։ Մի տարեկան էլ չկար դեռ։ Բրիտվեն վերցրել կողելա բերանը, ուսես ծամելա, սաղ կտրտել էր լեզուն, պրոշները, արուն էր գալի։ Լեզվին թրաշվելու բրիտվեն։ Ինչի համար է դա արել։ Իրան դուր էր եկել թե ուսմել ուտել, թե ուտելիք էր, որովհետև չկար։ Չէր հասկանում։ Իր մեջ այդ ծնունդը չկար, որ սա լեզվի է, սա վնասարար է, սրանից պետքա վարվես իր պես։ Մի խոսքով, տեսեք։ Ծնունդը։ Ես կարդամ մի քանի տեղ տեսեք Աստվածաշնչից։ Լավ, ասեմ, տենց հետո նոր կարդանք։ Ես շատ եմ ուզում, որ մենք հասկանանք, լավ հասկանանք այս Աստվածաշունչը, ծնունդը։ Կարևոր պահ է, սիրելի քուրիս եւ եղբայրս, շատ կարևոր պահ է։ Հիմա ասեմ ինչի համար, որ տեսեք Աստված արարչագործությունը արեց երկնքի եւ երկրի եւ ամեն բանի, ամեն ինչ որ երկրի մեջ կար, ստեղծեց։ Սա գրված է ծննդոց գրքի մեջ, ծնունդի մեջ։ Եվ ծնունդի մեջ մենք կարդում ենք, որ Աբրահամը ծնվեց, Աբրահամը Աստծու հետ խոսած, ուխտ կատարեց Աստծու հետ, Աբրահամի որդիները եւ այլ։ Սա ծննդոց գրքի մեջ է կատարվում, բայց ես 30 տարեկան հասակում եմ ընդունել Աբրահամին։ Իմ մեջ հավատքը Աբրահամը ծնվել է իմ ֆիզիկական հողեղեն այս մարմնի ժամանական ընթացքի հետ, եթե նայեք 30 տարեկան հասակում Աբրահամը նոր ծնվեց, նոր այս ամբողջ ծննդոցը իմ մեջ կատարվեց։ 30 տարեկան էի ես, նոր Աստված իմ մեջ երկինքն ու երկիրը ստեղծեց։ Նոր ես հասկացա, այս երկնային իմաստությունը չի միայն, երկնային իմաստություն էլ կա։ Ու ես հասկացա, որ Աբրահամը երկնային իմաստություն է, հավատքը իմ մեջ ծնվեց։ Հավատքը ծնվելով իմ մեջ, հավատքը ծնեց նաև իմ մեջ ուրախություն Իսահակին։ Ուրախությունը ծնեց գործ, խոսել ենք մենք այդ մասին։ Ուրեմն կապ չունի իմ 30 տարեկան, երկրավոր 30 տարեկան հասակը ու Աստծու արարչագործությունը։ Ոմանք ասում են 6000 տարի առաջ է եղել, Աստված ասեց լինի եղավ, էդի այն վաղտ էր, էդի անցած էր, այդպես բան չկա, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Աստվածաշունչը ծնունդը, երբ դու ընդունում ես Քրիստոսին, այդ ժամանակ քո մեջ ծնունդն է կատարվում։ Այդ ժամանակ արարչագործում է Աստված քո մեջ։ Երկինքը, երկիրը, չարը, բարին ցույց է տալի քեզ ամեն ինչը։ Երբ որ դու տեսնես մի հատ նորը հավատի, որ ինքը սխալ բաներ անում հոգևոր կյանքի մեջ, դու հասկացի, որ ինքը մանուկ է, Աստված նոր է արարում իրան։ Դու հավատքով Աբրահամը, որ քո մեջ է, որ դու հավատում ես, պետք է հավատաս, որ Աստված իրան կարդարացնի։ Այդ հավատքը քեզ արդարություն կսեպի։ Ու դու պետք է ուրախանաս իր վրա, որ ինքը ծնվեց, Աստված իր հետ գործ է կատարում, դու պետք է օգտակար լինես նրան։ Ոչ թե հենց հավատացյալ է, տես ինչ արեց։ Հələ տեսես երեխեք է հավատքի մեջ ամատ գնացեք իրան, մենք այսքան տարվա հավատացյալ ենք, մենք պետք է քարոզենք, մենք պետք է խոսանք, մենք պետք է անենք։ Այսպես չի, այս իմաստության պակաս է մարդու մեջ, որ սենց է մտածում։ Այն ներն է, հպարտությունն է մարդու մեջ, որ սենց է գործում։ Դրա համար մեզ պետք է իմաստությունը, հոգևոր իմաստությունը, որ մենք կարողանանք վարվենք, այնպես ինչպես որ Աստված է ուզում, այնպես ոնց որ Աստված արարեց։ Ինչպես ես կուզեմ իմ մարմնի մասին խնամ տանեմ, իմ համար լավ լինի, մարդիկ ինձի լսեն, մարդիկ ինձի հարգեն, նմանապես էլ ես պետք է անեմ դիմացինին։ Այս իմաստությունը ես պետք է որ ունենամ։ Եթե այս իմաստությունը չունենամ, ես իրելի քուրիս եւ եղբայրս անհավատի պես կլինեմ։ Իմ մեջ ոչ մի արարչագործություն չի լինի, ես ինքս ինձ կխաբեմ ու վերջում կհայտնվեմ անդունդի եզրին, որ կասեմ, վայ, դե, բայց քանով էի հավատում, պաշտանունք էի, թե մեզ էի անում։ Իսկ Աստված կասի, ես քեզ չեմ ճանաչում, որտեղ դու մարմնավոր ես արել, ես մարմին չեմ, հոգի եմ ես։ Հիմի քո մարմինն է կանգնես անդունդի եզրին, թե հոգիդ։ Մարմին դա փրկվելու, թե հոգիդ։ Եթե մարմինը տուր է մարմինը, ցույց կտա գերեզմանի մեջ որտերն են ուտում քո մարմինը։ Դրա համար մեր հոգու փրկությունն է։ Մենք պետք է սա գիտակցենք։ Ճիշտ է, մարմնի մեջ ապրում ենք, մարմնի խնամ տանում ենք, շատերն ասում են, ուրեմն մենք մարմնի, որ մարմին չկա, մենակ հոգի ես ասում, ուրեմն մարմինով որ չենք, ուրեմն չուտենք, չխմենք, ես չանենք, դու ուզես թե չուզես աշխարհի մարդն էլ ուտում խմում, խնամ տանում իր մարմնի համար։ Աշխարհի մարդը աստվածային օրենքները չպահելով ինքը փորձությունների, վտանգների, տանջանքների մեջ ավելի շատ անգնում։ Իսկ դու հասկանալով աստվածային օրենքները կատարելով քո մարմինը ավելի լավ առողջ է, որտեղ նարկոտիկ չես օգտագործում, սպիրտային չես չարաշահում, չգիտեմ, չես օգտագործում,
Չես նախանձում դիմացինի, չարության չես լսվում այն մյուսի հանդեպ, դրանք բոլորը առողջություն են քո մարմնի, պարարտություն են քո մարմնի։ Լավ, ես եթե սենց մանրամասը շատ ասենք ամեն թեմայի վրայով խոսեմ, չի հերիքի ժամանակը, որովհետև շատ բան կա ասելու, խոսալու հետ ծննդոցը ամբողջ աստվածաշնչյան սկիզբն է, որ այսօր կան 20, 30, 40 տարվա հոգևորներ, որ դեռ ծննդոցը չեն ապրել, չեն անցել ծննդոցի միջով։ Որ ծննդոցի միջով դեռ չեն անցել։ Տեսեք, մենք պետք է գիտակցենք նաև, որ տեսեք, ես ասեցի, որ 30 տարեկան հասակում նոր իմ մեջ ծնվել է Աբրահամը, հավատքը։ Շատ հնարավոր է, ես այս հավատքիս այս ընթացքում կամ շատ հավատացյալներ իրանց հավատքի ընթացքում, հավատքի կյանքի ապրածի մեջ մի իրավիճակ ելնի, որ արդեն Քրիստոսի հետ խաչի վրա են, հասել են այդ կատարելությանը։ Ասենք օրինակի համար չեն խմում, չեն ծխում, ես օրինակ եմ սա ասում, չեն անիծում, թուղթ իրանողի մոտ չեն երթում, դրա պահով իրանք խաչի վրա են, խաչված է արդեն այդ իրանց համար։ Բայց մի ուրիշ պահ կա, նախանձի պահով, որը լեն եղբայրը տես ինչ արեց, կամ տես իրան ոնց են հարգում ինձի չէ, նախանձեցի ես, այս նախանձի պահով հələ ծննդոցի մեջ եմ, հələ կազմավորվում է իմ մեջ։ Հասկացեք, այն կլետկեք ինչքան կլետկա, միլիարդավոր կլետկա կա, այդ միլիարդավոր կլետկեքը չարու բարի պետքա զանազանենք իրարից, մենք պետք է հասկանանք բարին ամուր բռնենք։ Հետո ինչ որ այսօր մարդիկ 20-30 տարի հավատքի մեջ են, չեն հասկանում ինչ բանա նախանձը, ինչ բանա խանդելը, ինչ բանա չսիրելը եղբորը, Քշտամի է, բա պետք է սպանենք, բա այս հավատացյալ եղբայրներ, սենց որ գա մեր եկեղեցին, քանդի մեր եկեղեցին, դուրս անեք իրան տեղից, հələ ծննդոցի մեջ են իրանք, հələ այդ իմաստությունը իրանց մեջ չի կազմավորված։ Մենք չպետք է խառնենք իրար, այս գիտությունը ես ուզում եմ սերտենք, սերտողություն նշանակում է մանրակրկիտ ուսումնասիրել, սերտողություն նշանակում է գիտենալ, ճանաչել, եթե ես գիտենամ Աստվածաշունչը, կծնեմ ես պտուղներ, բարի պտուղներ, եթե ես գիտենամ, իսկ եթե ես չգիտենամ, եթե ես քամուց շարժված տերևի պես կլնեմ, կանեմ մի բան հասկանալով, որ դա ճիշտ է, հետո ճիշտ կլնի, թե չի լինի, կամ կհասկանամ կամ չէ, սրանք արդեն կարևոր չեն։ Իսկ եթե ես գիտենամ, Աստված սեր է, սիրում է ինձ, ինչ արեց, ոնց է ինձ կազմավորում իմ մոր որովայնի մեջ։ Ոչ մի հավատացյալ այսօր չի մտածում այդ մասին, որ ինքը կազմավորվում է իր հավատքի կյանքի որովայնի մեջ։ Ես մի տեղեր կարդամ, լավ, տեղեր կարդամ ավելի ճիշտ կլինի։ Աստվածաշնչով խոսանք, որտեղ ոմանք կարող է լսեն այս բառերն ասեն, ինքնահնար կրոնք անում, իրանից խոսում է։ Մոր որովայնի մեջ կազմավորվելը որն է, դա ինչ է, կան մարդիկ, որ չեն էլ ուզում մտածել։ Ես հանդիպել եմ տես մարդկանց, որ հենց քեզ որտեղ է գրված, որտեղ կա գրված, հենց տեղը ցույց ես տալի, կանգնեմ մտածեմ, դե էդի ուզում ասի, էդի ուրիշ, ու սկսում է ուրիշ բաներ հակառակվել, այնքան որ հակառակվի հոգուն։ Մարմնավոր օրինակներ բերելով այնքան որ հոգուն հակառակվի։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, գիրը գրվածը մենք կենթանի Աստծո խոսն ենք, նամակն ենք։ Ոնց ենք դա ապացուցելու մենք մարդկանց, որ կենթանի Աստծո նամակն ենք մենք, մեր արդարությամբ, մեր բարիությամբ։ Ուրիշ ոչ մի կերպ չկա ապացուցելու։ Հիմի տեսեք, ծնունդը։ Ծննդոց 25-րդ գլուխ 22-րդ խոսքում գրված է. տղերքը արքանդի մեջ կկրվեին։ Ես ուղղակի ուզում եմ մենք հասկանանք, դուք երկու Հակոբն ու Եսավն էին արքանդի մեջ։ Նրանք կռվում էին։ Այդպես բան հնարավոր է, թե չէ։ Ով բժշկությունից հասկանում եմ մի փոքր նա կհասկանա, որ արքանդի մեջ հնարավոր չի երկու հոգի կռվեն կամ կպնեն իրար, որտեղ առանցին աբալոշկեքի մեջ է սենց ասած իրանք։ Բայց Աստվածաշունչը շուտ չի ասը։ Ոչ էլ հեքիաթ է պատմում, որ ասում od աննարին բան չկա, ինչ ուզենա գլնի։ Արքանդի մեջ, արքանդը մեր ծննդոցն է, նորից եմ կրկնում, մեր հոգևոր արքանդը մեր ծննդոցն է, որտեղ պետքա ծնվի ամենասկզբից, պետքա մենք իմաստությունով մեր արարչագործությունը Աստծո տեսնենք, գիտակցենք, հասկանանք։ Մենք պետքա հասկանանք, որ Աստծո պատկերով ենք մենք ստեղծված։ Աստծո առաջի պատվիրանը, օրենքը մենք պետքա խախտենք անպայման։
Աստված ասեց մի կեր Ադամ։ Նա չասեց է հոգևոր կեր, որտեղ հոգևոր չէր Ադամը հողեղեն էր։ Իսկ սկզբից Պողոս Արաքյալն ասում է պետք էր որ հողեղենը լիներ նոր հոգևորը, պետք էր օրենքը հետո նոր շնորհքը, պետք էր առաջի Ադամը հետո նոր երկրորդ Ադամը։ Սա Աստծո արդարությունն է։ Սկզբից մարմնավորը, դրա մարմնավորը Ադամն էր։ Ադամին ասեց մի զանազանը, քո բանը չի զանազանը չարը բարիից։ Հոգին է որ պետքա զանազանի չարը բարիից։ Իսկ Ադամը չհնազանդվեց Աստծուն։ Ոնց որ այսօր մենք հողեղեններս, մենք մարմնավոր հասկացողություններս չի հնազանդում հոգևոր հասկացողությանը։ Միշտ մենք մարմնավորը մեջ գցելով Աստծուն մերժում ենք իր դրած օրենքին։ Ինքն ասում է մի արա, տես մարմնով մի արա, հավատա այն մարդը մեղավոր է այդ եղբայրը։ Մանուկա ինքը հետո կապաշխարի։ Չէ՞ ինչ ապաշխարի հենա մեղ գործես, կտրեք հանեք, գցեք դուրս։ Բայց Պողոս Արաքյալն ասում է Աբրահամը հավատաց, որ Աստված կարդարացնի իրան։ Այդ հավատքը արդարություն համարվավ իրան։ Իսկ մենք այսօր չենք հավատում, որ Աստված կարդարացնի։ Մեղքա գործելը դրան նայեք, սենց բանը արեք, ուրիշի լսելով մենք ավելի շատ ենք դատում։ Մենք ասելով կներեք բոլոր ինչի վերաբերում սա, ուրիշի ասելով մարդիկ կան շատ, որ դեռ ծնունդը չունեն իրանք հոգևոր։ Ավելի շատ են լսում ու իրագործում։ Ավելի շատ են կարծիք կազմում իրանց եղբոր մասին։ Մի հատ եղբայր մոտեցավ ինձ ասեց դու ես բան ես արել։ Ես ունեի այն ժամանակ արտադրություն, աշխատողներ ունեի շատ, մտում աշխատողներին խաբել եմ։ Բայց նման բան չի եղել, ես հակառակը վարձատրել եմ կրկնակին շատ ժամանակ, մի խոսքով շատ բարի բաներ եմ արել ու ում որ հանդիպեք, որ աշխատելա խոսացնեք իրանք կպատմեն։ Բայց այս մարդուն մի հոգի չարախոսել էր, որ սենց բան արել, այս հավատացյալը եկավ ինձի կպավ սաղի մոտ, սենց էս արել, սենց էս արել։ Ինձի ճանաչող հավատացյալներ կային, որ տեղյակ էին դրանից ծիծաղացին ու հանդիմանեցին իրան։ Ասին ով է քեզ ասես, ես մի հատ անհավատ մարդ։ Դու դրա ասածը հիմք ես վերցրել քո եղբորը անարգմես։ Նոր ինքը ամանչեց վերջում, տեսա որ իրոք ապացուցավ տես չի, դե աղբերը տենց էին ասում, ինչ անեմ։ Ինչի համար ես դու անհավատին, այսինքն սատանային լսեմ ավելի շատ, ես կներեք սատանա չի ինքը, ուղղակի փոխաբերական իմաստով եմ ասում։ Սատանային լսեմ, իսկ քո աղբերը, որ քո պատկերով ասու որդին է, չես լսում դու իրան։ Այսինքն չես հավատում։ Մի անգամից դատապարտում ես սատանայի փսփսոցի հիման վրա։ Սա հոգևոր նորից մանուկ հասակա, որ դրանից էլ չպետք է նեղանալ, դրան էլ չպետք է անարգել եւ այլ։ Տեսեք Հոբ 31:18-ի մեջ գրված է. Մորս արքանդից որբին խնամք եմ տարել։ Հոբը իր մոր արքանդի միջից որբերին խնամք է տարել։ Դե դուք մի պահ պատկերացրեք։ Ուրեմն իր մոր արքանդի մեջ ինչ պետք է լիներ, որբեր պետք է լիներ, չէ՞ որ ինքը խնամք տաներ։ Ինքը պետք է գիտակցեր, հասկանար, չէ՞ որ խնամք տաներ։ Մարմնավոր ֆիզիկական տեսբան հնարավոր չի լինի։ Բայց մարմնավոր ֆիզիկական մարդիկ ասում են Աստծու մոտ անհնարին բան չկա։ Իսկ հոգևոր իմաստով արքանդը մորես ծննդոց գիրքն է։ Ծնունդն է, որ որբերին խնամք է տարել։ Ծնունդը, տեսեք, կազմավորումը, արքանդը ծննդոց գիրքը ինչ է նշանակում, որ երբ որ ես հավատքը գալիս է իմ մեջ, ես ընդունում եմ Աստծո խոսքը, Աստված սկսում է կազմավորել ինձի։ Աստված սկսում է կազմավորել։ Աստված արդեն սով է գցում երկրի մեջ, Եգիպտոս, եղբայրներով Հովսեփին մատնում են, այս բոլորը ծննդոցի մեջ կազմավորման մեջ է կատարվում, սիրելի քուրից եւ եղբայրս։ Եվ ամեն մի հավատացյալ այս շրջանը, այս ճանապարհը անցնում է իր մեջ, իր ներսում։ Ուղղակի ինքը կույրա դա չի տեսնում։ Հոգևոր աշկեր չունի, դրա համար չի տեսնում։ Աստծո լեզուն չի հասկանում, դրա համար մարմնավոր է կարդում ու չի տեսնում այս ամեն ինչը։ Դրա համար Հոբը ստեղ ասում է, այսի մոր արքանդի մեջ որբին խնամք տարա։ Այսինքն որ նոր էի հավատում, որբերի մասին խնամք էի տանը։ Այն սերը աստվածային կար իմ մեջ։ Հոբը ոչ հեքիաթ էր պատմում, ոչ սուտ էր ասում, ոչ էլ գլուխ էր գովում։ Իրականությունն է սա, ուղղակի պետք է Աստծո լեզվով հասկանալ, հոգևոր լեզվով։ Սաղմոս 22:9-10 գրված է. Իմ մոր արքանդիցը իմ հույսը քո վրա դրի։ Որ մի երեխեն իր մոր արքանդի միջից հույսը Աստծո վրա կդնի։ Եթե ֆիզիկապես նայենք, ոչ մի, բայց այս ծննդոցը մեր արքանդն է, մեր մոր արքանդն է ծննդոցը, որ նոր ծնվում ենք։
Այդ ժամանակվանից, նորահավատ ժամանակվանից ես իմ հույսը դրել եմ քո վրա, Տեր։ Իսկ շատ մարդիկ, ինչի համար ասենց ասեմ, ուրեմն եղել են նաև մարդիկ, որ իրանց մոր որովայնից հույսները չեն դրել Աստծո վրա։ Եկել են հավատքի ուրիշ ծրագրի, ուրիշ նպատակների համար։ Հույսերը դրել են ուրիշ բանի վրա։ Բայց թե Սաղմոսների մեջ Դավիթն ասում է իմ մոր արկանդից իմ հույսը դրել եմ քո վրա։ Այսինքն սիրել եմ արդարությունը, հավատացել եմ, որ դու ես ամեն ինչի անող, առաջնորդողը, դրա համար իմ հույսը դրել եմ քո վրա։ Սաղմոս 58 երրորդ խոսքում էլ գրված է. ամբարիշտները մոր արկանդիցը ծուռ են, որովայնիցը մոլորված են, սուտ խոսողներ են։ Տեսեք, ամբարիշտները մոր արկանդիցը ծուռ են, որովայնիցը մոլորված են, սուտ ասող են, արկանդի մեջ ամբարիշտը սուտ, սրանք չի համապատասխանում նորից մարմնավոր հասկացողությանը, մարմնավոր իմաստությանը սիրելիներ։ Մոր արկանդից ծննդոցի մեջ կան մարդիկ, որ նոր գալիս են հավատքի ու սկսում են ծուռը բաներ անել, ու տենց էլ ծուռը հետմեն իրանք, ու ամբարիշտ են իրանք։ Իսկ այն մարդը, որ մոր արկանդի միջից ծննդոցից նախանձավոր ձևով նվիրված ասում, սիրում ասում, դա հենց ծննդոցն է, դա հենց Աստծո որդին է, տանում է դեպի Աստծո որդուն։ Լավ, ես արագ եմ ուզում կարդամ ժամանակը։ Հիսուսն ասեց, դուք ձեր սատանա հորիցնեք։ Նրանց հերը սատանեն չէր, նորից եմ կրկնում, սատանեն սուտասան, խափող, մարդասպան էր։ Եվ մարդիկ ծնվել էին սուտասելուց, խափելուց։ Դրա համար ասում է, ձեր հերը սատանեն է, չարն է ձեզի ծնել, ոչ թե բարի, ոչ թե Աստված, ոչ թե ծննդոցի մեջ եք դուք եղել։ Հիսուսը մնաց Հովհաննես Մկրտիչի իջերի ծնունդներ անվանեց, Գաղատացիների 4:19-ում էր Պողոս Առաքյալն ասում է, ձեզանով նորեն ծննդկանի ցավ կքաշեմ։ Պողոս Առաքյալը ծննդկանի ցավ էր քաշում, որ ծներ նրանց։ Ծննդկանից հավեր քաշեն, Պողոս Առաքյալը հղիեր պտուղներով, որ պետք է ես քարոզեմ, որ պետք է մարդիկ դարձի գան, այդ հասկացողությունից խոսքը գիտեր ինքը, դրա համար այդ գիտենալով այդ խոսքից հղիացեր էր ինքը, ցավեր քաշեն, որ մարդկանց ծներ, մեկի անարգանքը տանում էր, մեկին կես գիշերով հլնում էր ճանապարհեր եթեն, որ հասներ դրան աղոտ կաներ դրա համար, հիվանդների եւ այլների համար, ծննդկանից հավեր քաշեն։ Տեսեք սիրելիներ, ես ուզում եմ կարդամ այս պահն էլ Պողոս Հիսուս Քրիստոսի ծնունդը, նորից շատ արագ կարդամ կասեմ առաջ, Հիսուս Քրիստոսի ծնունդը ոնց եղավ։ Ծննդոց, ելից, թվոց, երկրորդ օրինաց, ղևտացիներ եւ շարունակ գալով մարգարեություններ, սաղմոսներ եւ այլ առակած մինչեւ գալիս է Քրիստոսի ծնունդին։ Քրիստոսի կյանքին, որ ապրում է, Քրիստոսի խաչին ու հարությունին։ Մենք պետք է հասնենք Քրիստոսի հարությունին։ Այսօր ես ծնվել եմ, ենթադրենք մինչև այսօր չեմ հասկացել, եղբոր պես կա եղբայր, որ խափում է մարդկանց, իր աշխատողների խափում է, իրականում խափում է։ Ես չեմ ասում բամփասանք դա, իրականում ասենք խափում է, իմ հետ եղել է տես դեպք, որ մի մարդու մոտ, որ հեզ նոր է եկե եւ աշխատում էի, խափում էր ինքը։ Խափում էր մարդկանց բառացի ձևով, բացահայտ ձևով, բայց ինքը հոգևոր կյանքի մեջ բարի գործեր էր անում։ Այդ փողը, որ ինձանից խափե չէր տվել իմ աշխատանքի կեսը, ասենք, տանում տալիս էր, լրիվ չէ իհարկե, մի մասը տանում տալիս էր եկեղեցուն, ցուցադրական սես տանում գցում էր ընդ, որ բոլորը տեսնեին, ասեին, ես եղբայրը մալադեց, ես ինչ էր անում։ Հասկանում եք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, սա հենց Են Սոդոմ Գոմորի միջի հրեշտակի դերն է ուզում խաղա, ուզում է ճանաչի հրեշտակին, բայց ինքը խափելով է բերել, դի Սոդոմ Գոմորի բնակիչ է ինքը։ Ինքը Սոդոմ Գոմորի բնակիչ լինելով, խափելով, ճզմելով, ոտնատակլնելով, բերել է այդ փողը ուզում է հրեշտակների հետ, հրեշտակներին գիտենա, յանում լավ բան անում տալիս է, չի թույլ տալի Աստված դա։ Հիսուս Քրիստոսի ծննդյան գիրքը, տեսեք, ես ուզում եմ կարդամ այս պահը։ Մատթեոս առաջի գլուխ, առաջի խոսքից է գրված այդ մասին, ես բոլորը չեմ հանել, ավելի լավ որտեղ ժամանակն չի ելիքի, հիմա ես կկարդամ մի տեղեր իրար կապելով Հիսուս Քրիստոսի ծնունդը ոնց է կատարվում մեր մեջ։ Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Հիսուսը մենք գիտենք, որ թարգմանվում է փրկիչ, որը Աստծո խոսքն է, Աստծո խոսքը փրկում է մեզ։ Փրկում է մեզ ինչից, ցավից, տանջանքից, մահից, փրկում է մեզ դժբախտությունից,
փրկում է մեզ ոչ խաղաղությունից եւ այլը ամեն չար բաներից փրկելով մեզ կյանք է տալի եւ վերջունել հարություն ենք առնում հենց փրկիչի հետ խոսքի օծության հետ ու երկնքում հավիտյան ապրում ենք հիմի դրա ծնունդը այս փրկիչի ծնունդը մեր մեջ ոնց է կատարվում Աբրահամը ծնեց Իսահակին գրված է ծնունդի սկզբից պետք է հավատք ունենաք Աբրահամ հավատքը պետք է ծնի ուրախություն Իսահակին ուրախությունը պետք է ծնի ապաշխարություն անպայման պետք է գործել քեզ ապաշխարել ապաշխարությունը ծնում է Հուդային այսինքն գոհությանը դու գոհանում ես դա անելով ապաշխարությունը անելով մի հատ աղքատին 10 ռուբլի տալով չես տխրմխի տվի չուզենալով կամ տվի գոհությամբ ես տալի տեսեք սա տանում է քեզ Քրիստոսի ծնունդին Հուդան ծնում է Զարային նշանակում է պայծառություն արևածագ Միտքը հասկանում եք պայծառության մեջ ես լեմ այդքան բան անելուց հետո Զարան ծնում է Արամին բարձրացված ու քեզ բարձրացնում են դրա մեջ տեսնելով քո գործը քո հավատքը քո ուրախությունը Արամը ծնում է Ամինադաբին ժողովուրդս հոժարակամ է դու քո մեջ պետք է տենաս որ հոժարություններով ես այդքան նանը հոժարակամը Ամինադաբը ծնում է Նասոնին այսինքն падգամին Աստվածանից падգամներ ես առնում անդադ падգամը ծնում է Սաղմոնին այսինքն խաղաղությունը տալի այդ падգամը քեզ երբ որ падգամ ես տանը Այս խաղաղությունը ծնում է Բոսին, Բոս նշանակում է զորությունը ծնում է Օբեդին, այսինքն ծառայություն։ Դու որ համ զորավոր ես, համ այդքան բաներն անում ես, դու քո մեջ ծնվում է ծառայության հոգի, որ դու ծառայես մարդկանց։ Ծառայությունը Օբեդը ծնում է Հեսեին, Հեսե նշանակում է Աստված գոյ է, արդեն դու հավատում ես միլիոն տոկոսով, որ Աստված գոյ է, Աստված կա, գոյություն ունի ինքը։ Ավելի է քո հավատքը զորացնեմ։ Եվ Հեսեն ծնում է Դավիթին, այսինքն սիրելին, Աստծո սիրելին, այդ ժամանակ դու դառնում ես Աստծո սիրելին արդեն։ Տեսեք, այս փուլերը անցնելուց հետո դու դառնում ես Աստծո սիրելին։ Աստված քո ներսը տեսնելով հավանում է քեզ։ Եվ Դավիթը ծնեց Սողոմոնին, այսինքն խաղաղությանը, որ դու Աստծո սիրելին ես ելում արդեն խաղաղ հանգիստ, կողքը պատերազմ լինի, բոմբ տրակվի, լուրեր լսես, աշկը չգիտեմ ինչեր տեսնի, խաղաղության մեջ ես ապրում, որտեղ քո Աստված գոյա, Աստված զորությունա եւ այլ այս ամեն հասկացությունները քո մեջ կան։ Ես Սողոմոնը այդ խաղաղությունը ծնում է Ասային, Ասա նշանակում է բժիշկ։ Եվ քո այդ ամեն մի վարքը այդքան փուլերը անցնելուց հետո քո վարքը բժշկություն է արդեն։ Անհավատ մարդիկ տեսնելով քեզ այ այս մարդը տենակ ինչ ասում, ես ինչ լավ բաներ ասում, վայ իր գործները լավ։ Արդեն բժշկում են, գալիս են, թողելով իրաց բաները գալիս են, ծնում է բժիշկին։ Բժիշկը ծնում է, այսինքն ասան ծնում է Հոսափատին։ Հոսափատ նշանակում է Եհ դատավոր է։ Երբ որ գալիս են քո մեջ, որ դու բժիշկ ես, բոլորը հանձնում ես ասուն, Աստված է դատավոր, Աստված է անում, ասունն ասա։ Եվ Հոսափատը ծնում է Ոզային, Ոզա նշանակում է նորից զորություն։ Զորությունը ծնում է Աքազին, այսինքն տիրացողին։ Դու արդեն տիրում ես չարի բոլոր իշխանությունների վրա, արդեն չարության բոլոր հնարքները իմանալով տիրում ես իրանց վրա։ Եվ այդ տիրացողը ծնում է Հովաթափին, Եհա կատարյալ է։ Արդեն դու լրիվ քո մեջ համրապնդվում այն միտքը, որ Եհովան կատարյալ է։ Եվ ես մի քիչ մեջ եմ տվել, որտեղ շատ է այդ ազգահամարը, տեսեք, Սադովք նշանակում է արդար, արդարը ծնում է Աքիին, Աքի նշանակում է հաճելի եղբայր, այսինքն քո եղբայրը, որ դեմդ մեղքել գործի, քո եղբայրը քո դեմ սխալներ անի, հաճելի ես տեսնում, հաճելի եղբայր, որ ինքը եկել է ասում վերջ արդեն։ Էլ չես դատում իրան, էդ էլ ինչ եղբայր այնի, Եհովայի վկայա ուրը մոլորված է, հա այդի բապտիստա չեն ընդունում, հոգով աղոտ կանելը, էդի մերանից չի ուրեմ, չընդունեք, սես բան չկա, հաճելի եղբայր, ով եկել է Քրիստոսին հաճելի եղբայր։ Այս փուլն էլ ես անցնում դու արդեն։ Այդ հաճելի եղբայրը ծնում է Մատթանին, նշանակում է ընծա Մաթանը։ Երբ որ հաճելի է եղբայրը քո համար, դու արդեն ընծա ես մատուցանում, չես նայում իր մեղքերին, սխալներին, հաճելի է քո համար, ընծայվում ես իրան արդեն, ընծա ես տալի։ Ընծան ծնում է Հակոբին, այսինքն ապաշխարությանը, ապաշխարությունը ծնում է Հովսեփին, որ պիտի ավելացնի։ Այդ ապաշխարության մեջ դու չես բավարարվում, անընդհատ ավելացնում ես քո ապաշխարությունը։ Բարից բարին, լավից լավա։ Եվ Հովսեփն էլ, որը Մայրամի մարդն էր, Մայրամից ծնվում է Հիսուս Քրիստոսը։ Մայրամը նշանակում է դառնություն, սիրելի քուրիս եւ եղբայրս, սա ուրիշ միտք է Մայրամ արդեն կինա, տեսեք, այս բոլորը տղամարդկանց սերունդներ գալիս, Աբրահամը ծնեց Իսահակին, Աբրահամը ո՞ս կծներ Իսահակին, Սարան ծնեց Իսահակին, բայց չէ, Աստված ճիշտ է ստեղ, կոնկրետ է, սխալ չի գրե, Աբրահամը հավատքը ծնեց Իսահակին։
Ոչ թե Սառան իշխանուհին ծնեց, հավատքը ծնեց Իսահակին։ Իսահակը ուրախություն խնդությունը ծնեց գործի։ Հոգևոր մտքեր են սրանք, որ պետք է մենք հասկանանք։ Եվ վերջապես Հովսեփն էլ, որը Մայրամի ամուսինն էր, առանց Հովսեփի միջամտության, առանց պիտի ավելացնայլու, Մայրամը, որը դառնություն է, մեր միջի կինն է, որը դառնացած է այս աշխարհի հանդեպ, աշխարհի չար գործերի, աշխարհի վատ բաների հանդեպ դառնացած է։ Եթե քո ցանկությունը այսօր դառնացած է աշխարհի հանդեպ, դու մի հատ անօրություն ես տանում ու դառնացած ես, չես էլ ուզում նայես այդ անօրության, աղոթք ես անում Տեր Աստված, շտկա սրանց, ուղղա սրանց, դառնացած ես դու դրանց հանդեպ։ Կաշառակերների հանդեպ, չարերի հանդեպ, հարուստների, որ հարստահարում են դրանց հանդեպ, եթե դու դառնացած ես, քեզանից ծնվելու է, այդ ցանկությունից, քո ցանկությունն է դառնացած, Մայրամը, կինը ցանկությունն է, դրանից ծնվելու է անպայման խոսք, որը փրկելու է քեզ, քո ամբողջ աշխարհին։ Այդ խոսքն էլ Հիսուս Քրիստոսն է, փրկիչ է կոչվելու, փրկիչ, խոսք, որը փրկում է մարդուն։ Ահա Հիսուս Քրիստոսի ծննդոց գիրքը։ Հիսուս Քրիստոսի ծննդոց գիրքը սիրելիներ։ Ուրեմն տեսեք, եւ ես ուզում եմ մի հատ էլ կարևոր բան ասեմ այս ծննդոցի վրայով, որ հետ ու առաջ գոյություն չունի ծննդոց գրքի մեջ, մենք չասենք, որ դա անցավ, բա դա դրախտում էր, Եդեմի պարտեզում էր, այսօր շատ հնարավոր է ես ելնեմ Եդեմում, ես ելնեմ Եդեմի պարտեզում, ես նոր ծնունդի մեջ ելնեմ, մի հատ հայտնության, մի հատ խորության մեջ ես նոր ծնվում եմ հələ, բայց մի ուրիշ հայտնության մեջ, արդեն մի քիչ առաջ ասի Քրիստոսի խաչի վրա եմ արդեն ես, մի ուրիշ գործի մեջ, ես թագավորած գրքի մեջ եմ, փորձությունների պատերազմների մեջ եմ, մի ուրիշի մեջ, սաղմոսների մեջ եմ, փառաբանության ու աղոթների մեջ եմ, մի ուրիշ ճանապարհի, ուրիշ իրավիճակի մեջ, առակացի իմաստության մեջ եմ, խրատներ եմ տալի, խրատներ եմ ընդունում եւ այլ, ու սենց ամեն մի հավատացյալ, ու սենց բոլորս ենք, սիրելի քորեր եղբայրներ, մենք որ ասում են էսի ապաշխարերա, հա Քրիստոսը իմ համար մեռերա, ես էլ իր համար խաշտեմ էլ վերջ, ոչ, քո մեջ միլիարդավոր նորից եմ ասում, բաներ կա, որոնցից պետք է ազատվես, Աստվածաշունչը կոնկրետ ասում է 666 հատ մեղք կա, դու 666 հատ մեղքից չես ազատագրվել, ոչ էլ կարաս միանգամից ազատագրվես։ Ճիշտ է, դու ընդունում ես Հիսուս Քրիստոսին, 666 հատ մեղքին մերժում ես դու, բայց կյանքիդ ընթացքում դրանք անընդհատ քո հետ կողքի գալիս են, քայլում են քո հետ կողքի չարն ու բարին, դու պատերազմի մեջ ես անընդհատ, դու պետք է հաղթես, ես մեկին ստին ես հաղթել եմ, բայց այն կեղծավորությանը չեմ հաղթել, իրոք մեկ երկու եղբոր տենում եմ, տարբերություն եմ դնում այն մյուսից, երկուսին էլ փաթաթվում եմ, երկուսին էլ հաճախոսություն եմ անում։ Կեղծավորվեցի ես մեկի հանդեպ, այն մեկին անկեղծ ասեցի, բայց այն մեկին կեղծավորվեցի։ Այդ կեղծավորության պահով ես էլ ծննդոցի մեջ եմ, կամ պատերազմի մեջ եմ, ոնց որ մի քիչ առաջ ասի, թագավորած գրքի մեջ եմ։ Աստվածաշունչը երեք այսօր եւ հավիտյան չկա, գոյություն չունի։ Այս Աստվածաշունչը երեք այսօր եւ հավիտյան նույնն է։ Ոչ մեկ թող չասի երեգերետի տենց եղավ, էդի հələ չի ելե հայտության մեջ նոր բդիլնի կամ էսի, այդպես բան չկա։ Աստված ամենի մեջ է, միանգամից մեկ Աստված։ Ժամանակ չկա ասու մոտ։ Այս գիտելիքներ պետք է մենք ունենանք, պետք է հասկանանք։ Ես ունեմ Աստվածաշունչից մի տեղ կարդամ, երկու տեղ ավելի ճիշտ հանել եմ կարդամ այդ թեմայի վրայով։ Տեսեք, Կորինթացիների Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլուխ 6-7 խոսքերն եմ կարդում, որտեղ Աստված որ ասաց թե խավարից է լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը։ Բայց այս գանձը ունենք հողի անոթներում, որ զորության գերազանցությունը Աստծունը լինի եւ ոչ թե մեզանից։ Աստված որ ասեց խավարից լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ Քրիստոսի գիտության լույսը ծագեցեց։ Իսկ Աստված որ ասեց լույս լինի ծննդոց առաջի գրքի մեջ է։ Իսկ սա Կորինթացիների գրքի մեջ է, տեսեք ինչքան տարբեր են։ Պողոս առաքյալն ասում է որ Աստված ասեց լույս լինի, մեր սրտերի մեջ ծագեցեց այդ լույսը։ Բայց դեռ այնտեղ Ադամը Եվան ստեղծված չէին, դեռ մարդկություն չկար որ Աստված ասեց լույս լինի։ Չկա ասում մոտ ժամանակ, չկա ասում մոտ տարածություն, տերիտորիա, հետ առաջ ընթացք։ Աստված մեկ է, երեք այսօր հավիտյան նորից եմ կրկնում։ Եվ շատ հնարավոր է այսօր Աստված ասի լույս լինի, ու մի հատ եղբոր, որ ես քարոզել եմ կամ քրոջ, ու այդ եղբոր միտքը լուսավորվի, լույսը լինի։
Իսկ ոմանք ասեն, որտեղ է գրված, էդի ծննդոցի մեջ էր, էդի ամենասկզբում էր, էդի այդ մարդիկ չկային։ Ոչ, Պողոս Արաքյալը ասում է, որ ասես լույս լինի, այսօր մեր սրտերի մեջ այդ լույսը ծագեցրեց։ Տեսեք, որ չկա ժամանակ, չկա տարածություն, չկա ընթացք։ Մի տեղ եմ ուզում կարդամ Երեմիա մարգարեությունից 4-րդ գլուխ 22-րդ խոսքը սիրելիներ 22-23-ը։ Որովհետև հիմար է իմ ժողովուրդը, ինձ չճանաչեցին, նրանք անմիտ զավակներ են եւ բան չհասկացող, նրանք իմաստուն են չարություն անելու, բայց բարություն անելը չգիտեն։ Տեսեք Աստված իր ժողովրդից է, ոնց ասած բողոքը ոնց որ ներկայացնեմ, թե ոնց է իր ժողովուրդը։ Ու շարունակության մեջ 23-րդ խոսքում ասում է. նայեցի երկրի վրա եւ ահա պարապ ու անձև էր, եւ երկնքին եւ նրա լույսը չկար։ Նայեցի երկրի վրա, իմ ժողովրդի երկրի վրա պարապ ու անձև էր, դատարկ էր։ Նայեցի երկնքին լույս չկար։ Երկնավոր հասկացողություն չկար, լույս չկար երկնային մարդկաց մեջ։ Որովհետև ինչ են, որովհետև ինչի համար չկա լույսը, ինչի համար չկա, ինչի համար անձև ու դատարկ, որովհետև հիմար է իմ ժողովուրդը, ինձ չի ճանաչում, անմիտի զավակներ են, բան չհասկացող, իմաստություն չունեն, իմաստություն ունեն մենակ չարություն անելու մեջ։ Իսկ ծննդոց առաջի գլխի մեջ ասում է երկիրը անձև ու դատարկ էր։ Հələ մարդ չէր ստեղծել, Ադամ Եվան չկային, բայց թե Երեմիայի մեջ ասում է իմ ժողովուրդը անձև ու դատարկ էր իրանց երկիրը, նայեցի երկրին։ Չկա ժամանակ, դուք տեսնում եք, ես էսել ուտեղն եմ հանել, շատ տեղեր կա Աստվածաշնչի մեջ, եթե փորփրենք լիքը տեղեր կհանենք, բայց ես ուզում դուք հասկանաք, երբ որ կարդաք ու հանդիպեք այդպես նման տեղերի, մի նայեք որպես պատմություն, անհասկանալի պատմություն կլինի ձեր համար։ Մի նայեք որպես առասպելի, Աստվածաշունչը առասպել չի։ Մի նայեք անցյալի, մի նայեք ոչի բանի, նայեք Աստծուն որպես հոգի, որպես եղելակա ու կմնա։ Հոգի Աստված, ոչ մեկ չի կարող Աստված ասի, թե Աստված երբ է ծնվել, երբ է ի հայտ եկել։ Չկա տենց, սկիզբ չկա, սկզբում Աստված էր, բայց սկիզբ չկա։ Միշտ եղել է ու միշտ կլինի Աստված։ Սենց հասկացեք, որ Աստվածաշունչը մեր մեջ չկա, այսպես մի ժամանակ գոյություն չունի։ Ժամանակը երկրի վրա է։ Մենք մարդն է ստեղծել այդ ժամանակը, մարդն է դրել իր կալվածների մեջ այդ ժամանակը։ Բայց ասում որ ժամանակ չկա, ասում որ փուլեր են։ Ասում որ փուլեր են։ Մի ճանապարհով որ մենք գնում ենք տուն, Աստված ներկայացնում է, որ այս ճանապարհի կողքը այս կանաչապատ տեղն է, այս փողոցն է, այս շենքն է, այս մարդիկ են ապրում։ Այնքան գիտություն կա այդ ճանապարհը մինչև 1 կիլոմետր անցնում ես։ Լիքը ու լիքը։ Սա կյանքի ճանապարհն է, բայց մենք մեր աչքերը փակ ոչ մի բան չտեսնելով մենակ մեր ճանապարհն ենք տեսնում, որ 1 կիլոմետր հետո պետք է լինի մեր տունը։ Չենք տեսնում մնացած, իսկ Աստված նկարագրում է, ներկայացնում է ամբողջությունը։ Մի խոսքով, սա խորը թեմա է, ես մի քիչ խորը թեմաներ խոսացի, այդպես էլ պետք է լինի, որտեղ Աստվածաշունչը իրանով պարզ ու հասարակ չի կարող լինի, սիրելի քուրիս եւ եղբայրս, Աստվածաշունչը հենց խորություն է ինքը։ Անսահմանությունը, խորությունից խորությունը։ Դրա համար մենք պետք է ջանք անենք, մենք պետք է աշխատենք, ջանասեր մարդ ասում է, ով առավոտ կանուխատնից դուրս գալի աշխատում է, ինքը հասնում է իր բանին, առաքածի մեջ շատ օգտակար խորհուրդներ կա։ Հենց այս ջանասիրության մասին է, այն ջանասիրության մասին չի, որ վայ ուտին չուշանամ հանգած գործից, հասնեմ գործի, աշխատեմ, որ այս տունը շարեմ կամ պատը շարեմ եւ այլ։ Ոչ, այդ մասին չի ասում Աստված։ Եթե այդ մասին ասում աշխարհի մարդիկ կամ անհավատները կամ բոլորն էլ այդ մի բանով զբաղվում են, Աստված հոգու փրկության պատի մասին ասում, հոգու փրկության ջանասիրության մասին ասում։ Ինչ որ մենք կարդում ենք, պետք է բոլորի երկնային հասկացողությունը դնենք, Աստված ինչ ասում դրանով։ Ինչ ասեմ իմ հոգու փրկության համար, ոչ թե հա, էսի գիտես, էսի այն մարդու վերաբերվում։ Բա Սավուղը տենց արեց, էլի Գողիաթը եկա անարգմեր Դավիթը խփեց, բայց իսա սրանք սթից օթի խոսակցություններ են։ Բոլորը Սավուղն էլ, Գողիաթն էլ, Դավիթն էլ քո մեջ, քո կյանքի մեջ փնտրի իրանց ու գտի։ Փնտրի չարը բարի զանազանա ու բարին բռնա, Դավիթին բռնա, Գողիաթին մի բռնա, գոդե Գողիաթը թափառական միտք է, անարգը ասուն։ Իսկ Դավիթը ասու անունով է գալի, խոնարհում ասուն։ Դու մի անարգա ասուն, ասու անունով գնա, ամեն քո կյանքի ճանապարհի մեջ։
Այս իմաստությունն է վերին իմաստությունը, սիրելիներ, որը փրկում է մարդուն։ Դե լավ, ժամանակը արդեն չծանրաբեռնեմ ձեզ։ Ես այսքանը կարդացի, այսքանը ասեցի, այսքանը բացատրեցի սիրելի քուրից եւ եղբայրս, որ դուք գիտենաք Աստվածաշունչը, ծննդոցի մասին մի քիչ գոնե գաղափար կազմել։ Որ ծննդոցի մեջ է, որ պետքա դու քո հավատքը, քո Աբրահամը ծնի ուրախություն, ապաշխարությունը Հուդային պետքա ծնի գոհությանը ու իր 11 եղբայրներին, եւ այս եղբայրները պետքա մատնեն Հովսեփին, որը պիտի ավելացնի, գործը որ ավելացնում է, նախանձում են իրան եղբայրները, մատնում են Եգիպտոս, վաճառում են Եգիպտոս տրկության։ Եվ ես պիտի ավելացնին Աստծո զորությունը, քանի որ իր հետ է, որ իր մեջ կա, պիտի ավելացնի Աստծո արդարությունը, պիտի ավելացնի։ Աստված տվել է ինձ մի պատվիրան, սիրի քո եղբորը։ Ես ավելացնում եմ այդ սերը, այսինքն սիրո մեջ նաև խոնարհվում եմ, սիրո մեջ զիջում եմ, սիրո մեջ օգնում եմ իրան, սիրո մեջ լիքը ինչ բարի բաներ կանում եմ այս այդ եղբորը։ Սա ավելացնում եմ, սրան սիրում Աստված։ Եվ Եգիպտոսում սովալնեմ եւ ժողովուրդը գալիս է Եգիպտոսն էլ մարմնավոր հասկացողությունն է։ Պիտի ավելացնին Հովսեփը, մարմնին հաղթմա, մարմնի մեջ գերի գնալով ինքը Հովսեփը Եգիպտոսի մեջ գերի գնալով իշխմա կառավարումա Եգիպտոսին, մարմնի ղեկավարում ու կառավարումա։ Մենք ծննդոցի մեջ պետք է հասնենք դրան։ Ես այսօր իմ մարմնի ղեկավարում եմ, իմ մարմինն ուզում է հարբի, ուզում է այդ կինո մի հատ լավ կինո կա կամ չգիտեմ ընկերներիս հետ, եսի մուր, եսի ինչ, աշխարհիկ գործեր անելու։ Ես հաղթում եմ, իշխում եմ այս մարմնին, մարմնով եմ մնացել եմ տունը, կարդում եմ Աստվածաշունչը, խոսում եմ Աստվածաշունչը։ Սա է հաղթությունը Եգիպտոսի։ Եվ հաջորդ անգամ արդեն խոսենք Ելիսի մասին, դուրս գալու մասին, այդ Եգիպտոսից այդ ստրկությունից դուրս գալու մասին եւ հերթականությամբ ամբողջապես կքննենք, կուսումնասիրենք, կսերտենք Աստվածաշունչը, սիրելի քուրիս եւ եղբայրս, այսքանը թող լինի մեզ հասկանալու համար, այսքան խոսքերը, որ ես ասեցի, հիմք որպեսզի ընդունեք ամեն ծննդոցը կարդալուց, այս հիմքերի վրա կարդացեք, ձեր միտքը անպայման կլուսավորվի։ Այն որ աշակերտները Քրիստոսի ձկնորսներ էին, չի նշանակը, որ ուղղակի ձուկ էին բռնում ծախում էին, ֆիզիկապես մարմնավոր մի հասկացեք, իմ սիրելիներ։ Ձուկը հայտնությունն է, ջրի միջի կենթանի է, ջրի միջի կերակուր է, որը մարդը ջրի միջից անելով ուտելով իր անձը ապրեցնում է, ֆիզիկական։ Իսկ հոգևոր իմաստով ջուրը Աստվածաշունչն է, իսկ միջի հայտնությունները ձկներն են, որը կերակուր է մեր հոգում։ Ես Աստվածաշունչի միջից ձուկ եմ բռնում, այսօր էլ եմ ձուկ բռնում մի հատ։ Մի քանի հատ ավելի ճիշտ։ Կարդացել եմ, միտքս բացվել է, հայտնություն եմ ստացել։ Եկեք ցես մտածենք, ինչի համար ձուկ բռնեցին, մարմնավոր դրել ենք ու մենակ Պողոսներ ձկնորս, Հովհաննեսն ու Հակոբոսին ձկնորս, լիքը աշխարհիկ ձկնորսներ չկային այդ ծովում։ Խիա մենակ իրանց մասին տալի գրեմ կա, որովհետև իրանք Աստծո ժողովուրդ էին, հոգևոր էին, Աստված իր լեզվով է խոսում մեր հետ։ Եվ մենք պարտավոր ենք հասկանալու իր լեզուն։ Եթե իր լեզուն չհասկանանք, սատանան կփսփսա մեր ականջին, հա Աստված ցես չասեց, այն մարդկեր է գոշի բանը չի լինի։ Ու մենք կլսենք սատանային։ Ու մենք ասուն հակառակ բաներ կանենք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Այսքանը ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։